ընկերությունները եւ նաեւ ցեղասպանությունը, որ իրենք իրականացրել են Արցախում։ Նրանց հաջորդ գործողությունները իրենք ինչ ուզում են ստանան, դա մեծ Թուրանի հենց իրենց մեծ նպատակն է, որ թուրք-ադրբեջանական տանդեմը այսօր փորձում է իրականացնել մեր տարածաշրջանում, հատկապես Հայաստանի Հանրապետության վրայով։ Այս պարագայում խոսել խաղաղության խաչմերուկի մասին, երբ հակառակորդը քեզ ճնշում է, հակառակորդը քո համերկրացիներին, քո հայրենիքի մի մասին բռնագաղթեցրել է, ցեղասպանություն է իրականացրել, ծեր մանուկ զինվորականներ ոչնչացրել է, ապօրինի հակաբեկչական գործողություններ է իրականացրել, այնինչ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, Ադրբեջանը, Վրաստանը խորհրդային միության օրենքներով, նույն օրենքներով միաժամանակ են անկախացել, նույն օրենքներով միաժամանակ են ինքնորոշվել, եւ ընդ որում Արցախը իր գոյության ամբողջ ժամանակահատվածում օրինակելի է եղել բոլոր առումներով, պետական կառավարում, ժողովրդավարություն, օրենքի գերակայության, անվտանգության խնդիրներ։ Այս իրականության մեջ գնալ ստեղծել խաղաղության խաչմերուկ եւ գնալ սեղմել քո ճշնամու ձեռքը, ես գտնում եմ, որ տեղին չէ, եւ այս ծրագիրը, որը ինքը ներկայացնում է, եթե մտածված չլինի, եթե Հայաստանի Հանրապետության շահերը առաջ չտարվեն, դա կարող է նաև մեր համար վախճան հանդիսանալ։